Հունիսի 8-ի կիրակնօրյա պատարագին հայ առաքելական Սուրբ եկեղեցում նշվեց հոգեգալուստը, առաքյալների վրա Սուրբ Հոգու էջքը։ Տոնը նաև Պենտեկոստե է կոչվում, որը հունարեն նշանակում է 50-րդ, քանի որ Քրիստոսի հարությունից 50 օր հետո Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա։ Դեռևս իր երկրային կյանքի ընթացքում Քրիստոս աշակերտներին խոստացել էր արժանացնել Սուրբ Հոգու շնորհներին։ Եվ ահա ինչպես նկարագրվում է Սուրբ գրքում, երբ համբարձման տոնին աշակերտները Երուսաղեմում աղոթքի էին միաբանված, հողմաձայն սուլոց է լսվում եւ կրակե լեզուներ են իջնում աշակերտների վրա, նրանց պարգևելով անծանոթ լեզուներով խոսելու շնորհներ։ Սուրբ Հոգու շնորհներն առաքյալներին տրվում են Աստծո մեծագործությունները քարոզելու եւ տարբեր լեզուներով խոսող մարդկանց ի Քրիստոս միավորելու առաքելությամբ։ Իրենց քարոզներում հոգևոր հայրերը մշտապես ասում են. յուրաքանչյուր ոք աշխարհում ունի իր առաքելությունը։ Յուրաքանչյուր հայ մարդու առաքելությունը լինել տեր կանգնել իր երկրին, իր պետականությանը, իր հողին եւ իր ապրելակերպով փառաբանել Տիրոջը։ Հոգեգալստյան պատարագը մատուցեց Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանը, ընթերցվեցին Սուրբ Հովան Ոսկեբերանի Սուրբ Հոգուն զոնված աղոթքները։ Սոնա Խաչատրյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։